գիտեք այս մասին, բայց ես ուզում եմ նաև դրա հակառակ կողմը ցույց տալ։ Երբ որ դուք ասենք, մենք խոսեցինք, որ մեղք պատիժ, եւ դուք այսօրվա մեր իրականությունը վերցիք այսօրվա օրենքները։ Բայց նաև այս օրենքները եւ այսօր մենք մեր մեջը կարող ենք տեսնել, սպանում են։ Եվ դրա համար առաքյալը պետք է ասեր օրենքը սպանում է։ Ինչի՞։ Նայեք, վերցնենք օրենսգետներին հրեա։ Նրանց համար արդեն ամեն ինչ դարձել էր թուխտուգիր։ Մեղքը դարձել էր արդեն, ասենք, գրքի սահմանների մեջ պարփակված մի իրականություն։ Եվ նրանք այլ հոգևոր առաքելության մասին չէին խոսում։ Այսինքն, օրինակ եմար, եթե դու օրինակի համար շաբաթօրով ես ինչ բան արեցիր, սորենքին դեմ է, ուրեմն պիտի դու պատժվես։ Եվ հետագա ես պիտի խոսենք, թե ինչպես Քրիստոս եկավ ասելու, որ դուք ճիշտ չեք հասկացել, ոչ թե մարդուն բխծում է այն, ինչ որ դրսից, այլ ներսից։ Եթե դու ասում ես շաբաթօրով հասկ մի կեր, բայց դու ներսից չես ուտում, պահում ես կարծես օրենքը, բայց դու ներսից չար միտք ունես, չար կամք ունես, պիղծ ես, ուրեմն սա է քեզ բխծում, ոչ թե շաբաթօրվա կերած հասկը։ Այսինքն, այնքան էին օրենքով շարժվել եւ օրենքի խստությունը պահել եւ չափազանցրել, նույնիսկ այն աստիճան, օրինակի համար շաբաթօրով եթե չէր կարելի կործանել, իրենք ասում են, մարդ իրանք չունի գրի։ Բայց եթե ավազի վրա գրես, եւ սա արդեն իրենց կանոնների մեջ է, ոչ թե Աստվածաշնչի, եբրայական, քանի որ ավազը հետո կմաքրվի, ուրեմն կարող ես գրել։ Այսինքն, ծայր հեղության է։ Այո, հասո կամքային է, որ պարտադրաբար մարդուն չես կարող ուղղություն տալ։ Այսինքն, գիտակցությունը ինքը պետք է աշխատի, որ չես կարող այն սահման, այդ ձևով օրենքի սահման դնել։ Մարդուն պետք է կարողաս հասկացնել, եւ հասկացնելու համար ինքը պետք է փոքր տարիքից ճիշտ դասերագություն ստանա։ Եվ հոգևոր դասերագություն, եւ երկրի նկատմամբ ունեցած հարգանք, գիտես, սրդացավությունն էլ է պետք։ Որ երկրում որ ապրում ես, օրինակ մեր երկրի պարագային, Հայաստանի պարագային, եթե յուրաքանչյուր մարդ սրդացավություն չունենա իր երկրի նկատմամբ, ասի ֆիզիկական նյութական իմաստով, եւ ոչ նաեւ հոգևոր իմաստով, պատկերացու որ եթե այսօր ամբողջ աղանդները լցվել են մեր երկրի մեջ, եւ եթե յուրաքանչյուր հայ հավատացյալ հայրենիքում ապրող ինքը այդ գիտակցությունը չունի, թե Հայաստանի առաքելական եկեղեցին ինչ կարևորություն ունի իր կյանքում, բարեկամ պարզը, որ ինքը պիտի մոլորվի գնա այդ աղանդի յետևից, չէ՞։ Ուրեմն նույնն էլ օրենքներն են, օրենքը չի կարելի պարտադրել, բայց ստիպած եղան պարտադրելու, որպեսզի մարդը հետևի այդ օրենքին, որովհետև այս գիտակցությունը եւ սրտացավությունը չկա։ Ստիպած եղան պատիժ տալու, որպեսզի մարդը այդ օրենքի պատիժ տալով հանդերձ այս երկրի մեջ նորից մարդիկ այնպեսի բաներ են անում, որ մեղքեր են գործում, որ ասում ես, եղբայր, լավ, այսքան պատիժ հետո դու խելքը չի աշխատում։ Գիտեք, բայց հետեւյալն է, ուղղակի կարծում եմ, որ այսօր աշխարհը տենց է, բայց Աստծո տվյալ դեպքում օրենք չասեմ դրված, թե այդպես չէ, դրա համար Քրիստոսը եկավ եւ վերեշեցրեց ինգտական խոսքերը, որ ողորմություն եմ ուզում, ոչ թե զո։ Այսինքն, երբ որ դու դիմացինին մեղավորի ոստիկանի հայացքով ես միայն նա, մեղ կործես, որ պատժվես, մեղ կործես, որ պատժվես, մեղ կործես, որ պատժվես, առանց անդրադառնալու, որ այդ մեղքը նաեւ քո մեջ է, դու դառնում ես անսիրտ մի էակ, ու դրա համար հետագայում սաղմոսած գիրքը պետք է առաջինը լիներ, որ Դավիթ մարգարեն պետք է տեսներ, որ մեղքը ինձ համար է, եւ պիտի ասեր մանավանդ 50-րդ սաղմոսում մեր Աստվածաշնչում 50 բողոքականներում 51, որ ես եմ առաջին մեղը, մեղքը իմ մեջ է։ Դրա համար ես ուզում եմ կարդալ, որ տեսնենք, որ եւ սա արդեն մեծ առաջընթաց էր, որ ասում եմ, ողորմիր ինձ Աստված, քո մեզ ողորմությամբ եւ քո գթառատությամբ ջնջիր իմ հանցանքները, առավել եւս լվա ինձ իմ անօրինություններից եւ իմ մեղքերից մաքրիր ինձ։ Իմ անօրինություններս ես ինքս գիտեմ եւ մեղքերն իմ միշտ արժեվս են։ Սաղմոս 50-ը առաջի բառն է։ Այսինքն, իմ անօրինությունները ես ինքս գիտեմ։ Անդրադարձ, որ այս մեղք կոչվածը նախ ես ինքս իմ մեջ եմ կրում, ու դրա համար հետագայում սա պիտի զարգանար ու հասներ ինչ։ Նարեկ, ուղափար հայրեր, որոնք որ պիտի շատ լավ տեսնեն ու պիտի հասկանան, որ եթե դու քո մեղքը չես տեսնում, դու չես կարող քրիստոնյական լավ մարդ լինել։ Այսինքն Քրիստոսի խոսքն է, այսինքն քո աչքի գերան տեսը, դու ուրիշի աչքի շուտ։ Պիտի տեսնես, Դավիթի նման պիտի տեսնես, եւ դրա համար մեր եկեղեցում սաղմոսած գիրքը ամենաշատ հին կտականներ ամենաշատ գիրքը ընթերցվող գիրքն է, որտեղ մենք տեսնում ենք սրա մեջ ուրիշ ոգի, ներաշխարհ, հասկանալ մեղքերը, փորձել մաքրել Աստծո, որ ասում է կարմիր են, բայց սպիտակ են, այսինքն մաքրի, ներսից է գալիս։ Այս տեսնելու համար ի՞նչ է պետք։ Աչքեր, հոգու աչքեր։ Աչքեր, հոգու աչքեր, այո, իսկ հոգու աչքեր ինչպես կարող ես բացել։ Աղոթքով եւ ամենուրա հավատքդ գործի վերածելով։ Հասկացա, այդ հոգու աչքերը փակ կմնան, եթե մարդը ասում ես հավատացյալ եմ, բայց նայում ես իր ապրած կյանքին, տեսնում ես մի նշուլ, հավատքի նշուլ չկա իր կյանքի մեջ։
ամբողջ մեղցալից կյանք է, արտաքինն է, որ ցույց է տալիս, որ ինքը հավատքի կյանքով է ապրում։ Դեր, գիտեմ, որ շնորհ ներսը շնորհալու կամ սարքի շնորհավելի շուտ խոսքերն եք ուզում ընթերցել, բայց մի բան, որ այսօր շատ հրատապ է եւ վերջերս նորից ինձ հանդիպեց, օրինակ մեր եկեղեցում, երբ որ խոսում են, ոմանք ասում են այդ եկեղեցին, մանավանդ նրանք, ովքեր որ նոր եկեղեցիներ են գրում, նորահայտ եկեղեցիներ, այսպես ասած բողոքական եկեղեցիներ, ասում են հայրաքելական եկեղեցին տխուր է։ Ասում եմ, ես գնում եմ դուրս եւ այնտեղ ես Սուրբ Հոգին եմ զգում, ասենք մյուս եկեղեցիներում ցնծություն եմ զգում, ուրախություն եմ զգում եւ այլ եւ այլ եւ այսպիսի բաներ, այսինքն տխրությունից փախնում են, իրենց կարծեցյալ տխրությունից, առանց հասկանալու, որ ես ուղղակի ուզում եմ նկատեմ այդ դեպքում, ասենք Քրիստոս ինչի ասեց Երանի սկավորներին, ինչի Սաղմոս սենց 57-րդի մեջ ասում է Աստված խոնարհ սիրտն է ընդունում, ինչի մարգարները պետք է մեջբերեին Քրիստոսի բարերը, որ ես եկա հեզերի համար, խոնարհների համար, չէ՞ որ Քրիստոսի երանները Երանի հեզերին, Երանի սկավորներին, Երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, եւ այլ եւ այլ, այս ամբողջը, եւ վայ ձեզ ուրախացողներիդ, վայ ձեզ նրանց, վայ այդ ծիծաղացողներիդ, վայ կուշտերիդ, որովհետեւ դի սովեք, եւ այլ եւ այլ, չէ՞ որ Քրիստոսի ամբողջ ավետարանը ոչ թե տխրության մեջ է իրականում, այլ ինքնաքննության մեջ է, որովհետև դու քո ամբողջ կյանքը պիտի քեզ քննես, որպեսզի զարգանաս, պարսանաս, իսկ եթե քեզ թվում է, թե դու արդեն հասել ես կատարելության, դու սխալվում ես։ Այստեղ ուզում եմ Ոսկե Բերանի բառերը կարդամ, հետաքրքիր 5-րդ դարի, որ ասում է, եւ այստեղ կարծում եմ շատ տեղին է, եւ ուզում եմ մարդիկ անդրադառնան այս մասին, ոմանք ասում են անզգային մնում, եւ բառերը կարևոր են ապ իրենց ախտերի հիվանդության մեջ, եւ հետո այսպես են խոսում, նախ իրենք անզգային, իրենք ախտեր ունեն, բայց իրենք չգիտեն, եւ այսպես են խոսում, ասում են, ես երբեք չպիտի արտասվեմ, քանի որ Աստված ինձ միշտ ծիծաղ եւ ուրախություն պիտի տա։ Սրանք այս մարդիկ են ասում, որ այսօր էլ են ասում, եւ ես անձնապես լսել եմ, եւ ասում եմ, քանի ինչքան խակ մտածողություն ինքն է ասում, ոչ թե Աստված է տալիս այդ զվարճությունները, այլ Սատանան։ Հետևաբար այն բաները, որոնք Սատանան է տալիս, դրանք Աստծուց մի խնդրիջ, որովհետեւ նա դրանք տալիս է խոնար, ցածր, հեզ, զղճացող ու մորմոքող սիրտ ունեցողներին։ Ահա սրանք են Աստծո պարգևները, քանի որ սրանք են մեզ պետք։ Եվ իրապես այս խոնար ու հեզությունը, չէ՞, եղեք հեզ եւ խոնար, ինչպես որ ես եմ, Քրիստոսի ամենամեծ պատվիրաններից մեկն է։ Մենք այսօր դա չենք տեսնում։ Եվ ուզում եմ նորից բան անեմ, այս հեզությունը դուք փնտրեք եկեղեցում, այս խոնարությունը, այս ինքնաքննությունը փնտրեք եկեղեցում։ Եվ հայ երակելական եկեղեցին սկավոր մի տեսեք, որտեվ տարբեր բաներ են սուքը։ Հայ, ուրեմն գերմանացի մի նշանավոր մարդ ներսը մեն հրիպսի մեի տաճարից ներսը մտել, երբ որ իրեն հարցնենք, որ տպավորությունը ինչ է, ճով ենք ատկեն շքը Գերմանիայում կաթոլիկ եկեղեցներ հարուստ եւ այլն, ասում են, ես այս եկեղեցում, հայկան եկեղեցներում քանի եկեղեցի եմ մտել, խորհուրդ տեսա, այստեղ Աստված է բնակվում, գիտես, մեր եկեղեցները խորհուրդ ունեն, իսկ այդ կարևորը ինչն է, քեզ համար խորհուրդն է։ Եթե որ մտնում ես եկեղեցու կամարից ներս, առաջին մտածումդ մի բան ստանաս, չէ՞, հոգևոր, ասենք լիցքավորում, կամ ասենք պակաս բանում ես, ուզում ես լրացնես հոգևոր իմաստով, շլացած, ասենք արտաքին երևույթները քեզ ինչով պիտի բավարարեն, կարող է արտաքին երևույթը քեզ մի պա այսպես ասենք հաճույք պատճառի, բայց ներքին հաճույք չես ստանա։ Գիտեք, դերեր, եւ հավելելով ուղակի ասեմ հետեւյալը, երբ որ եթե ժողովրդը քիշում են գերայների մասին խոսեցինք, եւ բոլոր 9 երանիների մասին խոսեցինք, երբ որ ես ուսումնասիրում եմ երանիները նաեւ մերորյա գիտնականների կողմից, հետաքրքիր մի կարծիք, մեկ չէ, մի քանի կարծիքների հանդիպեցի անվանի գիտնականից, որ այս երանիները բոլորը բացասական իմաստ ունեն, այսօրվա աստվածաբաններն են սրանք ասում, որովհետեւ սրանք քրիստոնյային փոխանակ առաջադիմության տանելու հետ են տանում Երանի սկավորներին, Երանի հեզերին, Երանի ձեզ, որ չարչարվում է արդարության համար, Երանի, ասենք, սրտով մաքուրներին, չեն այս դրանց ինչ որ չափով, բայց մի քանի երանիներ կան, որոնք որ այսօրվա եւ հիմնականում ցավում եմ ասելու, բայց այսօրվա նորահայտ եկեղեցիների ծոցից առաջացած աստվածաբանները չափից ավելի վատ են տեսնում, ասելով որ սա քրիստոնեայի ոգին թուլացնում է։ Երանիներ, որ նախատվում են, չարչարվում են, տանջվում են, ես եւ պաստորեն ճիշտ հասկանալու համար Քրիստոսին, դի ճիշտ եկեղեցու մեջ լինես, այսինքն այն եկեղեցու, որի սկզբանը եկավ, եւ սա մենակ ի մեր եկեղեցու համար ես չեմ ասում, ասում եմ հին եկեղեցիների, որոնք որ հիմքը գալիս ու գիտեն, թե երբ որ Տեր Հայրը տվյալ դեպքում, ասենք առաքյալը,
կոնկրետ ձեզ ասեմ, օրինակ, առաքյալ, երբ որ ասում եմ, ես ձեր աշակերտն եմ, ես հասկացա ինչ էր ասում եւ գրառեցի եւ մոտս պահեց։ Իսկ հիմա 20-րդ տարիում, 20 տարի հետո մարդիկ այլևս դժվարանում են հասկանալ Քրիստոսի ճշմարիտ ուսումը։ Այդ նրբություն կա, որ այսպես եկեղեցիների մասին ես խոսում, կան նորահայտ, ասենք, եկեղեցի չէ, ժողովարաններ կամ մարդիկ իրենց ան հատ քարոզիչներ, որ իրենք բացել են իրենց համար գործի ասպարեզ են բացել եւ այլն։ Այդպեսի մարդիկ 20-30 տարվա, 50 տարվա, ասենք, հա, 100-150 տարվա հնչյուն ունեցող ինչ-որ կազմակերպություն են կամ ինչ-որ մի միջոցառում կազմակերպողներ են։ Լավ, մեր եկեղեցին 2000 տարվա, 2000 տարվա հնչյուն ունեցող մի եկեղեցի ինչպես կարող էր գոյատևել, եթե արմատները խորը չլինեին։ Հա, ինչպես կարող էր մի տուն ինչքան կարող է դիմանալ, եթե ասենք ժայռի վրա հաստատված չի։ Գիտեք դեր, եւ այսօր մենք այդ ժայռի վրա հաստատված եկեղեցի, որ արդեն ամեն ինչով մեզ հնարավորություն տվել է, մեր նախնիներս բոլոր գրություններով, դավանանքով, հանգանակով, ամեն ինչով մեզ արդեն ոնց ծամել դրել են մեր բերանը, որ մենք բոլորի առաջ կարողանանք պարզերես դուրս գանք, եւ այսօր գնում ենք մի 100 տարվա մի աղանդի կամ կազմակերպության անդամ ենք դառնում, որ վստահ եղեք, որ նրանք արդեն մայր եկեղեցուց կտրվելով կորած մարդիկ են, վերջացա։ Ես երևի ժողովրդից ոման կարող եմ մտածեմ, որ անձնապես ես ասենք շատ դեմ եմ խոսում, բայց եթե իրենք իսկապես ունեն այդ Քրիստոսի ճշմարիտ սերը իրենց մեջ, որը պետք է արտահայտվի գործով, ասեմ ձեզ, ոչ թե բացասական, ասենք, կեցվածքով, ես ինքս փորձում եմ այդ սերը ունենալ, այսինքն ես իրենց փորձում եմ նաև կիսել իմ փորձառությունը, այսինքն այն, ինչ որ ես գտել եմ հայրաքելական եկեղեցու մեջ, ինչպես ուսումնասիրող, ինչպես մեկը, որ զրոյից է սկսել, այսպես ասեմ, եւ փորձել է համեմատել, ուսումնասիրել։ Ես այսօր ինչպես անց, ասենք, աստոց այդ շնորհ ունեմ կամ այդ հնարություն ունեմ մասնակցելու մի քանի հենց իմ վերոհիշալ եկեղեցիների ժողովների, ներկայացնելով եկեղեցին, մեր առաքելական եկեղեցին, իմ համեստ անձով ու տեսնում եմ, թե ասենք տվյալ դեպքում բարձր մակարդակի վրա, թե ինչ խոսակցություններ են լինում, ինչ աստվածաբանական խոսքեր լինում, ասեմ ձեզ, ես շատ հպարտ եմ, լավ առումով հպարտ եմ, որ ես մեր եկեղեցու անդամ եմ, եւ ուզում եմ կիսեմ, եւ նրանց էլ եմ կիսում, որ սա այս եկեղեցին է, մենք նրանք, ովքեր որ հեռանում են մեր եկեղեցուն եւ մեզ փնովում են, մեր եկեղեցին չգիտեն, առերես գիտեն, գիտեն մենակ այն, որ գնում ես մոմես վարում կամ պատարակը ու չես հասկանում, ես ուղղակի խնդրեի այն անձանց, ովքեր որ եկեղեցին փնովում են կամ հեռացել են, կոնը մի վերջին ջանքը գործադրեին, գային, ասենք, եւ փորձեին հասկանալ եկեղեցին։ Իսկ եթե դժվարություն կունենան, ես համեստորեն կամ իմ նման շատ շատերը, որոնք եկեղեցու ծոցում են, ինչքան վեր հնարավորության չափերը կա, կփորձենք իրենց բացատրել, ներկայացնել, հավատալ։ Արդեն մեր այս հաղորդման նպատակը ի՞նչ է։ Հիմնականում, ասենք, մեր հաղորդման այս նպատակը նրանց ասելն է, որոնք ասում են պատարակը երկար է, նստում ենք, հոգնում ենք, չենք հասկանում եւ այլն, մեր ասեն հաղորդման նպատակը այդ է, որ գոնե այս 50-55 րոպեների տևողության մեջ փորձենք իրենց ցույց տալ այն, ինչ որ մեր նախնիները արել են արդեն, մենք նոր բան չենք ասում։ Հայրեն, ես ու դու նոր բան չենք ասում, ես որ կարծում ենք ես մեր ընդհանական եկեղեցու հայրերից, մեր հայրապետներից, Աստվածաշնչից, բոլորը ոչ ես եմ գրել, ոչ էլ դու ես գրել։ Մենք պարզապես իրենց ցույց ենք տալիս այդ ճանապարհը, որ մեր նախնիները ցույց են տվել արդեն։ Ես ու դու այդ ճամփով գնում ենք։ Մենք դեռ ոչ մի բանի չենք ասել։ Ես 36 տարի իբրև տերհայր եմ եւ 50 տարի եկեղեցում եմ, բայց ես դեռ ոչ կեսին չեմ ասել, այդպես եմ ազգում ինձի, որովհետև շատ պակաս բաներ կան, որ ես էլ չգիտեմ, բայց ես իրենց նման չեմ, ես ուրիշ աղբյուրի չեմ դիմում, ես դիմում եմ իմ աղբյուրին, այն աղբյուրը, որը զուլալ մաքուր է, որից խմեմ եւ ոչ մի հիվանդություն չեմ ունենա, այդ մեղքն է, որ արդեն հիվանդություն է առաջ բերում։ Պատկերացրու, որ քիչ առաջ որ խոսում էինք, հիմա Սարգիս Շնորհալի վարդապետը ասում է, հիվանդությունների մեծագույն մասը մեղքի հետևանքով է առաջանում, հիմա ոլորակ ասեն ոչ թե որը մեղքը հիվանդություն է, բերոնակ շաքարը մեղքից է գալիս, կամ ասենք ճնշումը, կամ չգիտեմ ուրիշ հիվանդություններ, բայց ինքը այս շնորհալի վարդապետը այդպես է ասում։